ասում ենք, երկրորդ կարստյան նյութը, եղբայրներ քույրեր, դա մեր երջանիկ հույսն է։ Եթե հավատացյալը երկրորդ կարստյան հույսը չունենա, արդուն հոգևոր կյանք չի կարող ունենալ։ Երկրորդ կարստյան նյութը շատ ընդարձակ է, մենք տարբեր բաների մասին էլ խոսեցինք, էլի պիտի շարունակենք երկրորդ կարստյան նյութը, այժմ որպես նյութ ենք վերցրել հայտնության գիրքը, և մենք խոսեցինք մինչև 5-րդ գլուխը, եթե հիշում եք, մի քիչ ձեզ կհիշեցնեմ, մինչև 2-րդ գլուխը մենք եկանք հասանք։ Հիմա ուզում եմ ասել, որ մի քիչ աշխատում ենք ձեզ համար ինչ անել, լավ հոգևոր առողջ ուտելիքներ բերել, վիտամիններով հարստացած, պրոտեինով հարուստ, որպեսզի մեր հոգևոր կյանքը առողջ լինի, մենք հոգևոր ֆիզիկապես առողջ կյանք ունենանք, դրա համար մի քիչ ուշադիր լինենք, մի քիչ մենք աշխատենք ուրիշ բան չմտածել, մենք չմտածենք, թե բաշտամունքից հետո ինչ ենք անելու, ուր ենք գնալու, վաղը ինչ ենք անելու, ինչ պիտի ուտենք, մեր անելիք բաները մոռանանք, մեր խոհանոցի գործերը մոռանանք, մեր ծրագրերը մոռանանք, դրանք միշտ էլ կան։ Եթե մենք չկենտրոնանանք, ուշադիր չլինենք, միգուցե մենք կվրիպենք, վաբսոս չի։ Տանտիկինը աշխատում է լավ ընդիր օրգանիկ ապրանք բերի, որ շուկայից որ լավ գերագուրմը պատրաստի, բայց ուտողներ չկան, կամ մի քիչ ուտում են, ախորժակ չունեն, ինչ պիտի անեն, համբուրգեր ուտելու պիտի երթան։ Մենք մի քիչ ուշադիր լինենք, մեզի ինչ է խոսվում, որպեսի մեր բաժինը առնենք Աստծո խոսքից, եթե ոչ, դադար կգանք, դադար կերտանք, ափսոս, մեր ժամանակը իզուր վատնած կլինենք։ Լավ է, չեմ ասում, որ ամենևին Աստծո օրհնությունը չեն գարնի, բայց եթե մենք ավելի ուշադիր լինենք, ավելի շատ բան կսովորենք, մեր հոգևոր կյանքը ավելի հաստատուն կլինի, գայուն կլինի։ Մենք էլ այդ ուղղությամբ աշխատում ենք հնարավորին սահմաններում, որպեսզի ձեզի լավը մատուցենք։ Ուրեմն մի քիչ հիշեցնեմ, սրանից առաջ մենք ինչ էինք խոսել, մենք խոսել էինք, որ Աստված մեզի ժառանգություն էր տվել, ինչ էր տվել երկիրը, իշխեցեք և դիրեցեք, և դա մենք պիտի անեինք անմահ կյանքով, անմահ մարմինով, մահ չկար։ Բայց տեսանք, բոլորդ էլ գիտեք, որ Սատանան խապեց մեր անփորձ լինելու պատճառով, և ընկանք մենք, ընկանք, կորցրինք մեր ժառանգությունը, և Սատանան հափշտակեց, համոզելով, որ կյանքը այս է, գուտես, ժամանակդ կգա, և կմեռնես վերջը, այդ է, մեկը կծնվի, մյուսը կմեռնի, այդպես կերտա անկուկան, և մինչև այսօր խապում է ինքը, և աշխարը խապված է։ Մետ, որ ասում է, որ դիպ խապումին ու խապվածին։ Խապվածին։ Մարդիկ ապրում են խապված կյանքով, որտև այս կյանքը այն կյանքը չի, որ Աստված մեզ համար պատրաստել էր, այս ինչ կյանք է։ Բա այսքան լավ բարիկները, բաները վայլես, հետո էլ մեռնես ու գնաս, այդ ճիշտ եղավ դա, ընդունում եք դա, ես չեմ ընդունում, ես ուզում եմ հավիտյան ապրել, կամ էլ ամենևին չապրել, ես հավատացած եմ, որ դուք էլ այստեղ եղող բոլոր եղբայր քույրերս այդ ձևի են մտածում։
Սատանը ապշտակեց, խապեց, ամոթ իրեն, բայց մեր ժառանգության գրավականը ասինք, մուրհակը թայտելը Աստծո ձեռքի մեջ է։ Ինքը աբորենի մարդ էր, հափշտակող էր։ Մեր Աստծո ձեռքն է։ Հիսուս իր արյան գինը վճարեց, որպես մեր մեծ եղբայրը, մեր ժառանգության թայտելը առավ, իր ձեռքն է հիմա։ Հիսուսի ձեռքն է։ Եվ սկսեց բացել, մենք անցյալ անգամ, եթե հիշում եք, ասեցինք 5-րդ գլուխն էր, եւ երբ որ գառնուկը գիրկը ձեռքը առավ, առաջի կնիկը բացեց։ Դե։ Եվ այնտեղ վերջացրել էինք։ Ուրեմն ինքը գիրկը առավ ձեռքը, մեր դերոջ ձեռքն է, մեր աբակա, մեր ժառանգությունը, մեր ամեն ինչը։ Եվ նա սկսեց կնիկները բացել, մեր փրկությունը մի օրվա պատմություն չի, մի օրվա գործ չի, ժամանակ պետք է, պրոցես է, ընթացք է, պիտի գադարվի։ Այս շատ անգամ հիշել եմ, դուք էլ գիշեք, որ մենք փրկությունը, մեր փրկությունը երադեսակ է, մենք փրկված ենք, մենք փրկվում ենք, մենք պիտի փրկվենք։ Ուրեմն աստիճանաբար, երբ պիտի գադալիալապես վերջանա մեր փրկությունը, երբ որ բոլոր գնիկները քանդվի, չէ, երբ որ գառնուկը արյուծը չէ, Դավիթի արյուծը, գառնուկը, մորտված գառնուկը, բոլոր գնիկները բացի, ամենավերջում մեր փրկությունը պիտի ամբողջանա։ Հիմա մենք փրկված ենք, եղբայրներ, քույրեր, այդպես չի, մենք փրկված ենք հիմա, մենք կարող ենք ասել, մենք փրկված ենք, մենք խավարից լույսի ենք եկել, մենք սատանայի իշխանությունից ազատագրվել ենք, նրա իշխանությունից Աստծո թագավորության ենք փոխադրվել, մենք Աստծո որդիներ ենք հիմա, հավատքի միջոցով։ Երբ որ մենք Հիսուսի եկանք, մեր հին մեղքերը ներվեց մեզի, մենք մեր մեղքերից ազատվեցինք, մենք փրկված ենք, բայց մեր փրկությունը դեռ շարունակվելու է, որովհետև մենք կատարելապես դեռ չենք փրկվել, մենք մեր մարմնի ամաությունը չենք ստացել, երկիրը փուշտ ադասկից չի ազատագրվել, և այսօր մենք խանութից գնում ենք ու դերիք ենք բերում, երկու օրից նեխում է, ինչու պիտի լինի դա, մենք չենք ազատվել այս բաներից դեր, ուրեմն ընթացք է, պրոցես է, մենք կամաց-կամաց պիտի ազատվենք։ Եվ տեսանք գառնուկը գնիկը բացավ, առաջի գնիկը բացավ, ու երբ առաջի գնիկը բացավ, գալ անգամ դերը գամենով պատկերը կդնենք դարձյալ, եւ տեսավ քերովպեներից մեկը, ասեց, եգուր ուտես, և տեսավ, ահա մի ջերմակցի, ձիավոր, ձիավոր մը, ջերմակցիի վրա նստած, ձերքին մի աղեղ ուներ, բայց ասեցինք, որ նետ չուներ, աղեղ ուներ, բայց նետ չուներ, և նրան բսակ մը դրվեցավ, հետո, ելնելուց հետո, բսակ մը դրվեցավ, ու ինքը հաղթող էր ու հաղթելու ելավ։ Ծավոք սրդի, պիտի ասեմ, որ Հիսուս ինչպես հաղթեց, եղբայրներ, քույրեր, մեռնելով, Հիսուս մեռնելով հաղթեց, այս մեկը սպանելով պիտի հաղթի, սպանելով, ինքը հաղթելու ելավ ու հաղթող էր, նավ, թող այդպես լինի, վերջը տեսնենք, ես սրա համար ասեցինք, որ Հիսուս հրյաներին ասեց, Հովաննու ավետարանի մեջ, ես իմ օրս անունով եկա, և ինչ չընդունեցիք, բայց մեկը, եթե իր անունովը գա, նրան պիտի ընդունեք։ Եվ սա ներն էր, այն ջերմակցիի վրա հեծածը, որ աղեղ ուներ, բայց նետ չուներ։ Սա Հիսուսը չէր, մենք Հիսուսին հանդիպում ենք Հայտնության գրքի 19-րդ գլխի մեջ, որ
ձիի վրա նստած երկնային զորքի հետ միասին երգիր պիտի իջնի։ Ջերմակ ձիի վրա նստած փառքով Երուսաղեմ պիտի մտնի, ոչ թե ավանակով, ջերմակ ձիի վրա նստած։ Այս մեկը ջերմակ ձիի վրա, ասեցինք, սա ներն է։ Ները, ինչու ենք ասում ներ, ուրիշ կրկերի մեջ ներ չկա, չէ, ուրիշ թարգմանության մեջ, էլի ասել էի, չէ, ներ, Antichrist են ասում, չէ, Հակաքրիստոսը, բայց մեր գրքի մեջ գրված է ներ, այս ներ բառն էլ Ներոն թագավորից, կայսրից է գալիս, որտեղ ինքը Ներոնը շատ քրիստոնյաները սպանեց, հալածեց եւ այլն, եւ գարձում էին, որ Հակաքրիստոսը ինքը Ներոնն է, եւ Հակաքրիստոսի անունը ներ դրին, Ներոնի անունով, բայց իհարկե Ներոնը չէր, Հակաքրիստոսը դեր պիտի գա, դեր չի եկել։ Եթե ինքը իր անունով գա, զանիգա պիտի ընդունեք, հրյանները պիտի ընդունեն նրան որպես իրենց Մեսիան, ինչ մեծ խաբեություն։ Ուրեմն հին գդագարանի մեջ կամ նոր գդագարանի մեջ մենք կարդում ենք սարսափելի մի անձնավորության մասին։ Խորհրդավոր մի անձնավորություն, սատանայական մեկը, որը պիտի հայտնվի վերջի ժամանակների մեջը։ Երբ պիտի հայտնվի, վերջի ժամանակների վերջը, ժամանակը, վերջի ժամանակները, վերջի ժամանակը երբ է, որ պիտի հայտնվի, վերջի ժամանակը։ Եկեղեցիից առաջ, թե եկեղեցիից հետո։ Հա՞։ Եկեղեցիից հետո, վերջի ժամանակը, երբ որ ազգերի ժամանակը լրանա ամբողջանա, վերջ այս աշխարհի իշխանության։ Վերջի ժամանակը պիտի հայտնվի, եկեղեցիից հետո։ Դեսեք, ասեցի, որ մեր փրկությունը պրոցես է, չէ, մենք մեր մեղքերից փրկվեցինք, հետո մնաց, որ մեր մարմնի անմահությունից, ապագանությունից փրկվենք։ Երբ որ Տեր Հիսուս վերադառնա, մերելների հարություն կլինի, ողջ եղողները մեկ ակնթարթի մեջ կփոխվենք, այսինքն այս ապագանացու մարմինը կփոխվի անապագանացու մարմնի, անմահ մարմնի, փառավորյալ մարմնի, ինչպես Քրիստոսն է, եւ մենք կբարձրանանք վերև։ Ինչ եղավ, մենք մի աստիճան առաջ գնացինք, չէ՞, մեր մեղքերից փրկվել էինք, հետո մեր մարմնի ապագանությունից էլ, ապագանվելու վախից էլ գազատվենք, երբ որ երկինք գնանք։ Բայց անցյալ անգամներ ասեցի ձեզի, որ սատանան ինքը բարդված է, բայց դեր ինքը չի հանձնվում, չի ուզում աշխարհը դեր թողնել, իր իշխանությունը չի ուզում թողնել երկրի վրայից։ Մեր մարմիններն էլ փրկվեց, մնաց մեր ժառանգությունը, երկիրը, երբ որ սատանան վար ընկնի օդի մեջից, երկրի վրա, դա գլի վերջի աստիճանը, վերջին օրերը, որը ները պիտի հայտնվի, եւ ի վերջո մենք տեսանք, ները պիտի բարդվի, սատանան պիտի բարդվի, ամենը պիտի մեջտեղից վերանան, եւ մենք այն ժամանակ պիտի դիրանանք թե մեր անմահությանը եւ թե մեր ժառանգությանը, երկիր ժառանգությանը, որ պիտի ազատագրվի։ Ուրեմն վերջին օրերը պիտի գա, դա վերջին օրերը, դեռ չի եկել։ Ինչի եմ ասում ես բանը, որտեղ մարդիկ կարծում են, որ սրանից 2000 տարի առաջ ները գար արդեն։ Կամ ոմանք էլ հավատում են, որ պատմականորեն ժամանակի ընթացքում, այս քրիստոնեական պատմության, եկեղեցիների պատմության ընթացքում քիչ-քիչ հայտնվում է ինքը, որպես ինքը, ասենք, ոչ անձնավորություն, այլ որպես, ասենք, մի կրոնական սիստեմ, մի համագարկ, այդպես, ոչ անձնավորություն։
բայց մենք այդպես չենք հավատում։ Ուրեմն այս մարդը անձնավորություն է, որը վերջին օրերին պիտի ինքը երևա և ծածկանուններով է գրված, անցյալ անգամ էլ մի քիչ կարտացել է իզեզի, ուրեմն հինգ դագարանի մեջ նա իհայտ է գալիս որպես արսորեստանցին, Եսայի մարգարեն է գրում 10-րդ գլխի մեջ, 30-րդ գլխի մեջ, և 14-րդ գլխի մեջ որպես արուսյակ, Դանիելն է գրում որպես փոքր եղջուր, բինդերես թագավոր, խորագետ թագավոր, գալու իշխանը, համար թագավոր և այլն, ուրեմն հինգ դագարանի մեջ ծածկանուններ ունի իրեն ինքը։ Նոր գդագարանի մեջ էլ տեսնում ենք, որ նա տարբեր անուններով է հայտ գալիս, նոր գդագարանների մեջ նա գոչվում է մեղած մարդը Գորստյան որդին, ինչպես եղբայրը գարտած մի քիչ առաջ, հագարագորդը, անօրինության խորհուրդը, անօրենը, ները կամ հակաքրիստոսը, գազանը և այլն, այս անուններով ինքը հանդես է գալիս։ Ուրեմն ասում ենք հակաքրիստոս, ի՞նչ է նշանակում հակաքրիստոս։ Մեկը, որ հակարակ է Քրիստոսին, մեկը, որ փորձում է գեղձել Հիսուսին, Հիսուսի նմանությունը առնել, խապելով, հակաքրիստոսը, հակաբատկերեսը, կոնտրաստի պես մի բան։ Եվ ինչպես որ Սատանան փորձում է գեղց մի երրորդություն պատրաստել, ուզում է գեղձել հորը որդուն ես Սուրբ Հոգուն, մենք տեսնում ենք հայտնության գրքի մեջ վիշապը, գազանը, սուտ մարգարեն, սուտ երրորդություն։ Եվ ինչպես որ Աստված ծրագրել էր դարերի վեր առաջ, աշխարհի սկիզբին էլ առաջ մի թագավորություն երկրի վրա պատրաստել իր որդու Հիսուս Քրիստոսի համար, Սատանան նույն ձևով ուզում է գեղձել, ինքն էլ ուզում է երկրի վրա խապելով, բան անելով մի թագավորություն պատրաստել իր որդու հակաքրիստոսի ների համար։ Ուրեմն որպես հակապատկեր Քրիստոսի և հակաքրիստոսի տարբերությունը բերված է հետևյալ համարներով, ես ձեզի մի քիչ համարներ գարտամ։ Քրիստոս եկավ վերևից, Օվաննու 6-ը, հակաքրիստոսը դուրս պիտի գա անդունդից, հայտնություն 11, Քրիստոս եկավ իր հորը անունովը, ները պիտի գա իր անունովը, Հովաննու 5:43, Քրիստոս իր անձը խոնարեցուց, և ինչ արեց, Աստված էլ նրան խիստ բարձրացրեց, ները իր անձը պիտի բարձրացնի, բայց հետո մինչև անդունդը պիտի իջնի, և ես այն գրում է, դու որ ասում է իր երկինք էլ եմ, ահա մինչև դժողքը գիշնես։ Քրիստոսը անարգվեց, Եսայի 53, ները փարավորվեց, հայտնություն 13, Քրիստոս բարձրացվեց, ները նետվեց դժողք, Քրիստոս կատարում էր հորը գամքը, Հովաննու 6:38, ները հակաքրիստոսը կատարում է իր իսկ գամքը, Քրիստոս եկավ փրկելու, ները պիտի գա գործանելու, Քրիստոսը բարի հովիվն է, Հովաննու 10, ները ունայնության հովիվն է, Զաքարիա 11, Քրիստոսը ճշմարիտ որդադունգն է, ները երկրի խաղողը, որ պիտի գողվի, Քրիստոսը ճշմարտությունը, ները սդությունն է, Քրիստոս սուտ է, Քրիստոս Սուրբ է ներողություն, ները անորեն մեկը,
Քրիստոս վշտերի մարդ էր, ները մեղավոր մարդ։ Քրիստոս Աստծո որդին էր, ները գորստյան որդի։ Քրիստոս Աստվածաբաշտության խորհուրդն է, այսինքն Աստված մարմնի մեջ հայտնված։ Առաջին Դիմոթեոս 3-րդ գլուխ 16 համար։ Ները անօրենության խորհուրդը պիտի լինի, սատանայից մարմնով հայտնված։ Հակապատկերներ են սրանք։ Քրիստոս Աստված պաշտության խորհուրդն է։ Ինչ է Աստված պաշտության խորհուրդը? Աստված մարմնի մեջ հայտնված։ Եվ սա խորհուրդ էր։ Եվ Պողոս ասում է, ծածկված էր դարերի վեր ու ինձի այս վերջին ժամանակներից հայտնվավ։ Աստված Պողոսին հայտնեց Աստված պաշտության խորհուրդը ինչ լինելը։ Եվ դա Աստված մարմնով հայտնվելն էր, Աստված մարմնով հայտնվեցավ, հոգիով արտարացավ, հրեշտակներուն երևցավ, հեթանոսներու մեջ քարոզվեցավ և աշխարի մեջ հավատացվեցավ ու վերջը պարկով համբարձավ։ Ուրեմն Աստված պաշտությունը խորհուրդ է, Աստված մարմնով հայտնվեցավ, Աստված պաշտությունը խորհուրդ է, գաղտնիք է։ Դարեր շարունակ մարդիկ փորձում էին ճանաչել Աստծուն իրենց փիլիսոփայական մտքերով և այլն, որովհետև գտնեն գաղտնիքը և Աստված պաշտեն կամ այլ բաների համար, բայց անհնարին էր, մեկը չէր կարող իմանալ։ Մինչև որ Աստված մարմնով հայտնվեց, այսինքն խորհուրդը ինչ է, գաղտնիք է, ծածկված էր ու հայտնվեց։ Ինչպես հայտնվեց? Քրիստոս Հիսուսով։ Ուրեմն մենք հասկանում ենք, որ մեկը Աստուն չի կարող ճանաչել, մեկը չի կարող ճշմարիտ Աստվածը պաշտել կամ Աստված պաշտության ճիշտ ուղու վրա լինել, եթե Հիսուս Քրիստոսը չունենա ինքը։ Եվ դա հայտնված գաղտնիքն է, որ Աստված հաջեցավ իր որդիներին հայտնել, փառք լինի իր անվանը։ Եվ այսօր մենք ճանաչեցինք այն Աստվածը, որ երկինքն ու երկիրը ստեղծեց ու եկավ մեզ համար իր կյանքը զոհեց, Աստծո միածին որդին Հիսուս Քրիստոսը։ Ուրեմն Աստված պաշտության խորհուրդը և անօրենության խորհուրդը, սրանք կոնտրաստ են, հակապատկերներ են։ Անօրենության խորհուրդը, ինչ էր Աստված պաշտության խորհուրդը, դրա նման է անօրենության խորհուրդը, այսինքն սատանայի որդին մարմնով հայտնված։ Սատանան մի ծրագիր ուներ, ի վերջո իր որդին պիտի հայտնի աշխարին։ Եվ նրանք էլ պիտի իմանան, որ սատանայի որդին է։ Այսօր կաթոլիկ եկեղեցիի խորանից մարդիկ բաց եված երկում են Լուսիֆերին, որպես Աստված պաշտում են, Լուսիֆերը, Արուսյակը։ Եվ ասում են, մենք Լուսիֆերին ընդունում ենք, թե նրան սատանա անունն էլ դակ, բայց մենք ընդունում ենք, որտեղ նա մեզի լավ բաներ է տալիս։ Այսօր բացեի բաց սատանայի որդին պաշտվում է, և նա մի օր պիտի ներկայանա մարմնով, որպեսի մարդիկ տեսնեն։ Անօրենության խորհուրդը պիտի լինի սատանան կամ նրա որդին երկրի վրա մարմնով հայտնված։ Առաքյալների ժամանակ այդ շրջանին եկեղեցին հավատում էր, որ Հակաքրիստոսը պիտի լինի անձնավորություն, ինչպես հիմա մենք հավատում ենք, բայց հետագայում 12-րդ դարում սկսեցին կամաց-կամաց նոր գաղափարներ գալ և հավատում էին, որ Հռոմի բաբն է,
ներ, այսինքն անտիքրայզը։ Մանավանդ բողոքական եկեղեցի մեկնիշները այդպես էին ընդունում։ Հետո ավելի ուշ ընդունվեց, որ ինքը ոչ թե անձնավորություն է, սիստեմ է, սիստեմն է։ Եվ դա կաթոլիկությունն է։ Այդպես էին ընդունում։ Բայց հիմա մենք տեսանք, որ նա անձնավորություն է։ Այսօր, եթե մենք նայում ենք, YouTube-ը մտնում ես, նայում ես, ենք յութեր կան անտիքրայզի վրայով, որ պիտի գա ժամանակն է եւ այլն, սատանայի որդին, այնքան յութեր կան, որոնք երբեմն գովում են, ոմանք էլ գիտեն, որ սատանայի որդին է։ Հովաննու առաքյալը ասում է, որ ով է Սդախոս, եթե ոչ նա, որ ուրանում է, որ Հիսուսը Քրիստոսը չէ, սա ների հոգին է։ Ով որ Հիսուս Քրիստոսին որպես Աստծո որդին կամ Մեսիան չի ընդունում, նա ների հոգին ունի, նա է, որ չի ընդունում։ Բայց մենք տեսնում ենք, որ կաթոլիկ եկեղեցին, օրինակ եմար, իր դավանաբանության մեջ ինքը ընդունում է Աստծո որդին, Հիսուս Քրիստոսը, ուրեմն ները ինքը չի կարող լինել։ Ոչ կաթոլիկությունը, ոչ պապը չեն կարող ները լինել, ներկայանալ։ Ները անձնավորություն է, եւ մենք եթե ուշադրություն ենք դարձնում հայտնության գրքի մեջ, տեսնում ենք, որ կարմիր գազանի վրա մի գին էր նստած։ Այդ գինն էր, որ կաթոլիկությունն էր, հետագայում կխոսենք դրա մասին։ Եվ գազանը ներն էր, ուրեմն տարբեր բաներ են սրանք, տարբեր են, նույնը չեն։ Եսայի մարգարեն նկարագրում է ների մասին 11-րդ գլուխը։ Եսայի 11-րդ գլուխը ամբողջությամբ այդ գլուխը ցույց է տալիս Քրիստոսի երկրավոր հազարամյա թագավորությունը։ Տնային աշխատանք, Եսայի 11-րդ գլուխը, դա նկարտում եք։ Այնտեղ գրված է իր թագավորության ժամանակ գայլը գարի հետ պիտի ապրի, եւ երեխաները օձի ձակի հետ պիտի խաղան, պիտի չվնասեն, երկիրը Աստծո գիտությունով պիտի լեցվի, ամենուրեք խաղաղություն պիտի լի եւ այլն։ Բայց նաեւ այնտեղ գրված է, որ երբ որ ինքը գա, ասում է, շրտունքներուն հոգիովը անբարիշտը պիտի մերցնե։ Երբ որ ինքը գա իր թագավորության ժամանակ, անբարիշտը իր բեռնին շրտունքներովը պիտի գործընծնե։ Անբարիշտ բառը եզակի է, հոգնակի չի, չի ասում անբարիշտներին, այ եզակին, անբարիշտը, եւ անբարիշտը ուրիշ մեկը չէ, եթե ոչ Սատանայի որդիները։ Այժմ նայենք Պողոս Արաքյալի նկարագրությունը, այսօրվա մեր ընթերցանության մեջ գրված բաները, 2-րդ Թեսաղոնիկեցիս 2-րդ գլուխն է։ Եվ 8 համարի մեջ Պողոս Արաքյալ այսպես է գրում. Ու ետքը պիտի հայտնվի այն անորենը, զորդերը իր բեռնին հոգիովը պիտի սպարե, ու իր գալուն հայտնվելովը պիտի գործընծնե։ Ետքը պիտի կա այդ անորենը, որդերը իր բեռնի հոգիովը, այնտեղ ասեց իր շրտունքներովը, չէ, իր շրտունքներուն հոգիովը, այսինքն ինչ ենք հասկանում, իր խոսքովը, իր խոսքովը, Հիսուս մի խոսքով ամեն ինչ անում էր, չէ, ասում էր հով, դադարիր, եւ դադարում էր, ինչ որ ասում էր, լինում էր, եւ Աստված ասեց, լույսը լա, լույս եղավ։ Աստծո խոսքի մեջ զորություն կա, նրա հետևը զորություն կա։ Մենք որ մի բան ասենք կլինի, ոչ բան է չի լինի, որտեղ մեր խոսքի մեջ զորություն չկա։ Մարդիկ երբեմն սուտ վախ են դարձ, կես այսպես կանեմ, այնպես կանեմ, բայց
բարապ խոսքեր են։ Ես սատանան էլ երբեմն բաներ ասում, բայց վախեցնում է ինքը։ Եվ ես այ հիմար կարեն ասում է, Փարավոնի Եգիպտոսի Փարավոնը բարապ աղաղակ է։ Վախեցնում է ուղղակի։ Դուք պիտի մեռնեք ասելով, վախեցնում է մարդկանց։ Բայց մենք վախենում ենք մեռնելուց, չէ։ Հիմնի բապակ վախենում։ Մեր դերը մերավ հարություն արավ, չէ։ Մենք չենք վախենում։ Ուրեմն իր բեռնի հոգիովը դերը պիտի սպարե նրան, իր գալուն հայտնվելովը պիտի գործընցնե։ Բողոս առաքյալի նկարագրությունը Հակաքրիստոսի համար հետևյալն է։ Ասում է, չլա, որ մեկը ձեզ խապե, գերբով մը վասնզի, այն օրը, այսինքն Քրիստոսի կամ դերոջ օրը, բիդի չգա, եթե ապստամբությունը առաջ կա, և հայտնվի մեղած մարդը գորստյան որդին։ Չլա, որ մեկը ձեզ խապե գերբոմը, այն օրը պիտի չգա, այսինքն Քրիստոսի գալը պիտի չգա, բայց առաջ ապստամբությունը պիտի գա, ու մեղած մարդը պիտի հայտնվի։ Ուրեմն առաջ ապստամբությունը պիտի գա, մեղած մարդը, հետո այն օրը պիտի գա, Քրիստոսը պիտի գա։ Ձեզ համար ինչպես է, եղավ։ Չէ, ինձ համար չեղավ։ Եվ քանի որ Քրիստոսի երկրորդ գալստյան երկու աստիճանների մասին գաղափար չունեն մարդիկ, ուրեմն ասում ես, տեսնում են, տեսնում ես, առաջ ապստամբությունը ները պիտի գա, ուրեմն նեղության շրջանը սկսավ, հետո Քրիստոսի օրը պիտի գա, ուրեմն եկեղեցին նեղության շրջանի մեջով անցավ, բայց շատ սխալ է։ Քրիստոսի երկրորդ գալուստը ասել ենք ձեզի, որ երկու աստիճանից է կազմված։ Առաջ աշխարհի համար չէ, մեզ համար պիտի գա։ Աշխարհ պիտի չիմանա, հետո դեպքերից հայտնի գլնի կիմանան։ Մերելների առություն գլնի, ապուշտակություն գլնի, մենք կգնանք վերև։ Երկրորդ աստիճանը պիտի լինի այն ժամանակ, երբ որ 7 տարին ավարտվի պատերազմը, դերը հաղթի, Արմագեդոնի պատերազմը վերջանա, և երկնային զորքի հետ, եկեղեցի հետ միասին, պիտի իջնի երկրի վրա, դերոջի օրը։ Ուրեմն մինչև դերոջի օրը լինելը, բայց եկեղեցին երկնքում է, ապստամբությունը պիտի գա, ապստամբությունը չէ գած, Քրիստոսի տեսանելի երկրորդ գալուստը երկրի վրա պիտի չլինի։ Գարդում եմ բարդ է, չէ։ Իսկ ապստամբությունը ներն է, որ պիտի գա, ապստամբությունը։ Ապստամբությունը առաջ պիտի գա։ Ու ետքը պիտի հայտնվի մեղած մարդը, մեղքի մարդը և գորստյան որդին, գորուստի որդին։ Այն հակարագորդը հպարտացած ամենու վրա, որ Աստված կսվի կամ կբաշտվի, մինչև անիկա Աստո դաջարի մեջ պիտի նստի և ինքը իրեն ցույց տա, թե Աստված է։ Առաքյալ ասում է, չէ՞ գիշում, այս բաների մասին խոսել էի ձեզի, չէ՞։ Ուրեմն ինքը Աստո դաջարի մեջ պիտի նստի, ինքը իրեն ցույց պիտի տա, որ Աստված է։ Եվ այս մասին Դանիելի մարգարեության մեջ կա։ Եվ Հիսուս ասում է, Դանիել մարգարեն գրած է, ով որ գարտա է նրա գիրքը, թող հասկնա, որ անարժան դեղը կգենա։ Այսինքն անպատիվի մեկն է Աստծո դաջարի մեջ իրավունք չունի նստելու։ Եվ ինքը իրեն ցույց տվի, որ Աստված է, և մարդիկ պիտի ընդունեն շատերը այն ժամանակ, և պիտի բաշտեն որպես Աստված։ Եվ գիտենք, որ սուտ մարգարեն էլ պատկեր պիտի շինել դա, որպեսի երկրպագեն։ Եվ բոլորը պիտի երկրպագեն։ Եվ ով որ չի երկրպագի, պիտի սպանվի։ Ինչպես պիտի իմացվի։ TV-ի միջոցով, ամեն աշխարհը, հիմա որտեղ է աշխարհը։ Ինտերնետի մեջ է, TV-ի մեջ է, բոլոր աշխարհը։ Այդպես չի։
Ուրեմն, աստծո դաջարի մեջ պիտի նստի։ Եվ ինքս ինքը ցույցուն է, թե աստված է։ Վասնզի անօրինության խորուրդը առաքյալը ասում է, հիմակվանեք զորանա։ Բայց այն, որ հիմա արգելում է, պիտի արգելի, մինչև որ ինքը մեջտեղեն վերնա, արգելողը մեջտեղեն վերնա, ու ետքը, ուրեմն տեսնում եք, հափշտակությունը պիտի լինի, ու ետքը այն անօրենը, ետքը պիտի հայտնվի այդ անօրենը, զոր դերը իր բեռնին հոգիովը պիտի սպարե, ու իր գալուն հայտնվելովը պիտի գործընծնե։ Ուրեմն առաքյալի ժամանակվանից անօրինության խորհուրդը զարգանում էր, բայց Սուրբ Հոգին կանխում էր, չէր թողնում։ Մինչև հիմա դեռ չի թողնում, մինչև որ ժամանակ պիտի գա, եկեղեցին պիտի առնվի, հետո ապստամբությունը պիտի գա։ Եվ եկեղեցին պիտի լինի վերևը, երկնքում։ Հետո երբ որ նեղության շրջանը վերջանա, դերը փառքով զորքով գիշնի երկրի վրա։ Հստակ են, չէ՞։ Անորոյությունը զոր դերը իր բերնի հոգիովը պիտի սպարե, իր գալու հայտնվելով պիտի գործընծնե։ Որում գալը, այսինքն Հակաքրիստոսի գալը, սատանայի զորությունովն է, բոլոր զորությունով, ազդեցությունով, նշաններով, սուտ հրաշքներով և գործվածներուն վրա անիրավության բոլոր խապեությունովը, որովհետև նրանք ճշմարտության սերը չընդունեցին, որ փրկվեն, Աստված էլ ուժով մոլորությունը պիտի խրգե, որ սուդին հավատան, սդության չէ, սուդին անձնավորություն է, սուդին պիտի հավատան, որպեսի գործվին բոլոր նրանք, որ ճշմարտության չան ազատեցան, հապա անօրինության հոժարեցան։ Մի քիչ զգուշացնելիք բաներ կան, մենք տեսնում ենք, որ սատանայի ազդեցությունով պիտի գա, Եվ սատանան ներկայիս էլ իր առաքյալները, բանվորները ունի, որոնց մեջ ներգործում է ինքը զորությունով, նշաններով, սուտ հրաշքներով։ Նման բաներից փախեք, եղբայրներ քույրեր, ձեզի ասեմ։ Աստված կարող է ներգործել հրաշքներով, նշաններով, բժշկություններով, ամեն բաներով, Աստված ամենագարող Աստված է, ամեն բան կարող է անել Աստված, Աստծո մոտ անգարելի բան չգա, բայց կարևորը այն է, որ հիմա թե Աստված ինչ է անում այս մոմենտին, դա է կարևորը, նման բաներ անում է, թե չի անում։ Եվ մենք հեշտությամբ չպետք է վերցնենք, որ այդ հրաշներով, նշաններով, բժշկություններով, բաներով, որ Աստծո գործն է դա, մենք կարող ենք հեշտությամբ խաբվել, որովհետև չգիտես աղբյուրը որտեղից է։ Միայն Աստծո խոսքը չի փոխվի, եթե մենք ամուր հիմք ունենանք այդ խոսքի վրա, սա դրան չի կարող մեզ խաբել։ Ուրեմն, երբ որ ներ եկա, այդ բաներով պիտի խաբի։ Ուրեմն մենք այս համարների մեջ, որ Պողոս առաքյալը մեզ ներկայացրեց ներին, մենք հետևյալ բաները տեսանք, 4 անուններ, մեղած մարդը, գորստյան որդին, անօրինության խորուրդը և անօրենը, 4 անուններ տեսանք։ Ուրեմն ներին դրվեց գորստյան որդի խոսքը, որ դրվեց, անիմաստ տեղը չէր, ունի իր մասնավոր նշանակությունը, գորստյան որդի։ Դարձյալ առաքյալը ներին գոչեց անօրինության խորուրդ, ինչ է դա, Քրիստոսի համար խոսվեց որպես ասվածպաշտության խորուրդը, դա նշանակում էր ասված մարմնով հայտնված, ծնված կույս Մարիամից, Սուրբ Հոգու միջոցով և գոչվեց Աստծո որդին։ Ուրեմն անօրինության խորուրդը պետք է լինի
հագաբատկեր ասված պաշտության խորհրդին։ Եթե Քրիստոս ասված պաշտության խորհուրդն է, ները պիտի լինի անօրինության խորհուրդը։ Ինչպես որ Քրիստոսը Աստծո որդին է, այնպես էլ ները պիտի լինի գորստյան որդին, որ է Սատանայի որդին։ Սատանայի որդին, մարմնով հայտնված իմ մարդիկ պիտի պաշտեն։ Ինչպես որ Քրիստոս ծնվեց կույսից Սուրբ Հոգով, նույնպես ները պիտի ծնվի մի կնոջից Սատանայի զորությամբ։ Ուրեմն այս տեսությունը առաքյալների ժամանակ հայտնի էր շատերին, և Սուրբ Գրքում էլ խոսվել էր այդ մասին արդեն։ Եվ Աստված ասեց օձին. Ես թշնամություն պիտի դնեմ կնոջ և օձի միջև, կնոջ սերունդի և քու սերունդի միջև։ Կնոջ սերունդը Քրիստոսն է, ուրեմն օձի սերունդը պիտի լինի ները։ Հովաննու 8-րդ գլուխ 44 համարի մեջ Հիսուս ասում է հրեաներին. Դուք ձեր հորմեն սատանայեն եք։ Երբ նա սուտ խոսի, բուն իրեններեն կխոսի, ասում է, որտև ինքը սատախոս է։ Երբ ինքը սուտ խոսի, բուն իրեններեն կխոսի, ինքը սուտն է և նրա հայրը։ Ուրեմն ինքը, երբ որ խոսում է սուտի մասին, իր որդու մասին է խոսում և նրա հայրը։ Հունարեն բարի մեջ ավելի հստակ է գրքի մեջը, որ ասում է հետևաբար սատախոս փոխարեն պետք է գարտալ ինքը սուտն է։ Ուրեմն երբ սատանան խոսում է սուտը, նա խոսում է իր որդու սուտի մասին։ Ինչպես որ ճշմարտությունը անձնավորություն է, չէ՞, Քրիստոսը, նույնպես է սատությունը անձնավորություն է, հագա Քրիստոսն է։ Եվ Պողոս Արաքյալ ավելացնում է 10-րդ համարի մեջ, նրանք ճշմարտության սերը չընդունեցին, որ փրկվեն, Աստված էլ ուժով մոլորություն ղրգեց, որ սուտին հավատան, այսինքն անտիքրիստին, Քրիստոսին չընդունեցին, հակա Քրիստոսին պիտի ընդունեն։ Այստեղ դարձյալ տեսնում ենք նույնն է սուտին հավատալ, որպես գորեսյան որդին հակա Քրիստոսը, ները, այսինքն անօրինության խորհուրդը երկրի վրա։ Բայց ինչու Հուդան գոչվեց գորոստյան որդի։ Արդյոք նա Սատանայի որդին էր մի գնոջից ծնված, կամ Սատանան բնակվում էր իր մեջը։ Հովաննու 6-րդ գլուխ 70-71 համարների մեջ գրված է, Հիսուս ասում է, 12-ը ես չնդրեցի, ձեզ մի ալ մեկը Սատանա է, բայց իսկականը Սատանան է։ 12-ը ես չնդրեցի, այո, դեր դու ընդրեցիր, ձեզ մի ալ մեկը Սատանան է։ Նա ասեց Հուդայի համար, որ պիտի մատներ իրեն։ Այս խոսքով հասկանում ենք, որ Հուդան մարմնավորել էր Սատանային, կամ ինքն էր անօրինության խորհուրդը։ Եվ բացադրում է, թե ինչու Հիսուս կոչեց նրան գորստյան որդի։ Հովաննու 17-րդ գլխի մեջ վերջին քահանայապետական աղոթքն էր անում Հիսուս և ասավ. Հայրս ասավ, այն ամենը, որ ինձի տվիր, մեկը չգործընծուցի, բացի այն մեկեն, գորստյան որդին։ Եվ Հուդան կոչվեց Հիսուսի կողմից գորստյան որդի, գորստի որդի։
Եթեոր վերջի ընտրիկի ժամանակը եկավ, մենք կարդում ենք Օվանու 13-րդ գլխի մեջ, այնտեղ ասում է, որ այս գիշեր ձեզանից մեկը, ասում է Հիսուս, պիտի մատնե ինձ, եւ սկսեցին տակնու վրա լինել աշակերտներ ամեն, դեր ով է, ով է, եւ այլն, Օվանու առակերը, որ մո դեր, ասեց, դեր ով պիտի լինի այդ մատնողը քեզի, ասեց, ում որ բադարը դամ, եւ քանի որ զադիկն էին ուտում, բաղարչացից մի գդոր արավ եւ քացախի մեջ դատվեց եւ հութային դվավ։ Հութային դվավ, ես կուզեմ, որ այդ դողերը գարտամ ուղղակի, 13:27-ը, Օվանու 13:27-ը։ Ան որ ինձի հետ հաց կուտեր, այնտեղ ասեցի արդեն, 26-ից կարդամ, դեր ով է ան, Հիսուս պատասխան տվավ, անիկա է, որու բադարը թրջելով կուտամ, եւ թրջելով բադարը Իսկարիոտացի Սիմոնի Ուդայի տվավ, ու բադարեն յետքը սալարան անոր ներսը մտավ, բադարը տվավ, բադարից հետո սալարան անոր ներսը մտավ, Ուդայի մեջը մտավ, գալնի այդպիսի բան, իհարկե գալնի, սատանան ինչպես օծի մեջը մտավ, չէ, օծի մեջը մտավ, եւ Եվան չվախեցավ օծից, որտեղ վախենալու բան չուներ, ինքը շատ անգամ տեսել էր բարդեզի մեջ օծ կա եւ իրեն վնաս չէր տվել, միայն չհասկացավ, թե օծը մարդկային լեզով ինչպես է խոսում, չզգուշացավ, որտեղ մի ամիդ էր, եւ տեսանք սատանան Հուդայի մեջը մտավ, Հուդան մարմնավորվեց սատանայով։ Ուրեմն Հուդան կոչվեց Գորստյան որդի։ Ինչ է Գորստյան որդին, Գորուստ մի վայր է, Գորուստը վայր է, կամ էլ մի վիճակ է, որ մարդիկ կարող են մեջը ընկնել։ Օրինակի համար ասենք առաջին Դիմոթեոս 6:9-ը, եթե գարտանք, առաջին Դիմոթեոս 6:9-ը, այնտեղ տեսնենք ինչ է գրված. Բայց անոնք, որ հարստանալ կուզեն, գինան փորձության ու որոգայթի եւ շատ հիմարական ու վնասակար ցանկությունների մեջ, որոնք սատագումի ու գորուստի մեջ կընկղմեն, գորուստի մեջ, ուրեմն գորուստը թե մի վայր է եւ թե մի վիճակ է, որի մեջ մարդիկ կարող են ընկնել, եւ Հիսուս ասեց, լայն է այն դուրը եւ ընդարձակ այն ճամփան, որ դեպի ուր կդանի, գորուստը կդանի, գորուստը, ուրեմն լավ ճամփայով գնացողները մարդիկ գորուստն են գնում, որտեղ է այդ գորուստը, ես ուրիշ մի տեղ գարտամ, Արագած գիրքը, Արագած 27:20-ը, դժողքը ու գորուստը չեն գշտանար, գորուստը ու դժողքը չեն գշտանար, նշանակում է գորուստը դժողքի մեջ է, երկրի սրտի մեջ, գորուստը այն դժողքն է, որտեղ որ մարդիկ գորուստն են գնում, եւ սատանայի Հուդային կոչ ասվեց որպես գորստյան որդի, այսինքն դժողքի որդի, գորստի որդի։ Բայց Հուդան եւ ները հադուկ մարդիկ են, որտեղ նրանք գորստյան հեղինակի սատանայի որդիներն են, Անտիքրիստն էլ, ներն էլ եւ Հուդան էլ, երկուսն էլ հադուկ մարդիկ են, ուրիշ մարդկան չի ասվել գորստյան որդիներ, միմիայն այս երկուսին։ Նրանք ոչ թե արդակինից կառավարվում են սատանայով, այլ սատանան մարմնավորվում է նրանցով, սատանան նրանց մեջ է,
Ուրեմն հաջորդ հարցը այն է, թե Հուդան եւ Ները երկուսով կոչվում են Կորոսյան որդի, արդյոք նրանք մեկ են, նույնն են, նույն անձն են երկուսով։ Թե կան երկու տարբեր Կորոսյան որդիներ։ Մենք կարդում ենք Հայտնության 11-րդ գլխի մեջը, որտեղ որ գրված է անդունդեն ելող գազանը երկու վգաների հետ, Մովսեսի եւ Եղիայի հետ, 11-րդ գլխի մեջ է գրված, պիտի նրանց հետ պատերազմ պիտի անեն եւ նրանց պիտի սպանեն։ Եվ այդ գազանը Ներն է։ Ուրեմն անդունդեն ելող գազանը, ասենք գորուստեն ելող գազանը, որ Ներն է։ Այժմ ինչպես նա գտնվեց, այսինքն Ները, Հակաքրիստոսը, գազանը, ինչպես գտնվեց անդունդի մեջը, որ անդունդից դուրս եկավ ինքը, այսինքն գորուստից։ Ինչպես ինքը գտնվեց անդունդի մեջ։ Ուրեմն եթե Հուդան եւ Ները, Հակաքրիստոսը, միևնույն անձն են, ուրեմն Ները անդունդի մեջ գտնվեց, երբ Հուդան գնաց իր դեղը, այսինքն անդունդ, գորուստը։ Միայն Սուրբ Գրքի մեջ Հուդայի մասին է գրված, որ իր դեղը գնաց։ Դա այն Պենտեկոստեին սպասող բաներ, Վերնադան մեջ, երբ որ 120 հոգի ավակվել սպասում էին, Պետրոս Արաքելը քաշություն արեց անմիջապես, դեր ասել էր, որ բան մչանեք, նստեք, մինչև հոգին առնեք, Պետրոս Էլավ ասեց, որ Հուդան մեր մեզանից էր, մեր շարքերից, աստպաշտոնից իրավունք ուներ, ինքը մատնիչ եղավ եւ իր դեղը գնաց։ Հուդան իր դեղը գնաց, առաջին գլուխն է, 26 համարը, 25 համարը, որպեսի այս պաշտոնի եւ առաքելությանը վիճակը առնե, ուրիշ մեկը, որ մե Հուդա ինգավ իր դեղը երթալու։ Բայց ի՞նչ դեղը։ Իր դեղը, ուրիշ մեկի համար գրված չի երբեք Սուրբ Գրքի մեջ, որ իր դեղը պիտի երթա։ Հուդայի համար միայն գրված է, ուրեմն եթե Ները, Հակաքրիստոսը անդունդից ելավ, ինչպես եղավ, որ անդունդից ելավ, անդունդից ելավ, որտեվ Հուդան գնաց իր դեղը, այսինքն անդունդ գնաց, գորստյան դեղը գնաց, գորստի որդի որպես։ Ես Սուրբ Գրքի մեջ որևէ մեկին չի ասել դա, գնաց իր դեղը։ Դարձյալ Հայտնության 17:8-ի մեջ մենք կարդում ենք, գազանը, որ դեսա, կար ու չգա, եւ անդունդեն ելնելու ու գորուստը երթալու վրա է, եւ այդ գազանը գիտենք, որ ինքը Հակաքրիստոսն է։ Ուրեմն գազանը, Հակաքրիստոսը, գար ու չգա, անդունդեն ելավ ու գորուստը գնաց, եւ սա Ներն է։ Ուրեմն այս չորս բաները խոսվեց այստեղ, գար, չգա, անդունդեն ելավ եւ գորուստը երթալու։ Այս խոսքերից մենք հասկանում ենք, որ Օվանու Արաքյալի գրած ժամանակը, երբ որ հայտնությունը գրեց, նա չգար, Ները չգար։ Ինչու չգար? Որտեւ դրանից շատ առաջ Հուդան արդեն իր դեղը ներգնաց է, դրա համար չգար ինքը, Ները չգար։ Բայց նա մի ժամանակ երգերի վրա էր, երգերի վրա գար։ Երբ գար, ես այն ժամանակ, որ Հուդան գար։ Եվ նորից պիտի գա, որ դուրս պիտի գա անդունդից։ Եվ սա ապացույց է, որ Ները մի ժամանակ եղել է երգերի վրա, եւ Աբակային, երբ որ նա նորից գա, անդունդից պիտի գա։ Հիմա ոմանք ասում են, որ Ները երկրի վրա է եւ այլն, Սուրբ Գրքի գիրքը մեզ ասում է, որ անդունդից պիտի գա, ասում է, ուրեմն դեռ չի եկել։ Ուրեմն հարց է,
երբեր ները երկրի վրա առաջ եթե հուդան եւ ները հուդան եւ ները միևնույն անձն են գաղտնիքը հայտնի է արդեն երբ հուդան երկրի վրա էր նա գար այսինքն ները գար երբ հուդան գնաց իր դեղը ները չկար Երբ Հուդան ետ կա անդունդից, նա պիտի լինի Հակաքրիստոսը։ Տեսնում եք։ Կարծում եմ որոշ կարողացա բացատրել, որոշ հստակ է, մի քիչ խառն է իհարկե, դրա համար ասեցից, որ մի քիչ ձեր խոհանոցի մասին մոռացեք, ուրիշ բան մի մտածեք, որպեսզի կենտրոնանաք, ինչ եք լսում։ Բայց ես էլի պատրաստ եմ ձեզի, եթե հարցումներ կա, կարող ենք պարզաբանել ավելի։ Լավ, մեր ժամանակը ուրեմն անցավ այսքանը, դեր եկամենա, մենք դարձյալ մեր նյութը կշարունակենք, որ տեսնենք դեր մենք ինչ կարող ենք ուրեմն սովորել։ Դեր օրհնի ձեզի, ամեն։